Բարձր տեխնոլոգիաների և ռազմավարական պլանավորման կենտրոնում հիմնադրամի հարթակում ներկայացված ծրագրերի հեղինակներն են։ Հավաքվել են ամփոփելու ամիսների աշխատանքի արդյունքները։ Սկզբում շնորհակալական խոսքերն են բոլոր նրանց, որոնց շնորհիվ հնարավոր եղավ իրականություն դարձնել մտածածը։ Հիմնադրամում արձանագրված արդյունքներից բավարարված են։ Այս պահի դրությամբ ամբողջ հավաքագրված գումարի չափը կազմում է 92.137.903 ՀՀ դրամ, 1000 եվրո և 25.050 ԱՄՆ դոլար։ Հիմնադրամի կողմից ընդունվել են թվով 15 բիզնես բարեգործական և պետական ծրագրեր, ֆինանսավորվել թվով 10-ը։ Ծրագրերի հեղինակներին հուշագրեր է հանձնել հիմնադրամի տնօրեն Լևոն Ղուլյանը։ Աստղիկ Պետրոսյանը Ստեփանակերտում Կարի արհեստանոց հիմնելու ծրագիր ունի։ Այն Աստղիկի համար տարիների երազանք էր։ Իրականություն դարձնել հնարավոր եղավ այս ճանապարով։ Կարի արհեստանոցում աշխատանքները 6 աշխատակցով սկսելու են փետրվարից։ Սկզբում արտադրելու են միայն կանացի հագուստ, հետագայում ծավալներն ու տեսականին ընդլայնելու մտադրություն կա։ Ճիշտ ասած, Արցախում էս կապատրազմից հետո որ ոչ մի ձեւ վարկեր չկային, կասեցված վարկավորումը, ոչ մի տեղ չէի կարող ֆինանսավորում գտնել, որպեսզի իմ գործունեությունը սկսեմ։ Պատահաբար լրացավ, իմացա, որ հիմնադրամը գործում է և ծրագրերը ֆինանսավորում։ Դիմեցի, մեծ հաճույքով աջակցեցին։ Ծաղկաշատ համայնքում հացի արտադրամաս հիմնելու ծրագրով նույն համայնքի բնակիչ Անահիտ Կասյանը դիմել է հիմնադրամին, ստացել դրական պատասխան և սպասել ֆինանսավորմանը։ Նպատակը համայնքում հացի արտադրության խնդիրը լուծելն է։ Ծրագրի հեղինակի խոսքով նախատեսում են նաև խմորեղեն արտադրել։ Համայնքում տարիներ շարունակ թարմ հաց ձեռք բերելու պահանջարկ կա, և այդ իսկ պահանջարկից ելնելով որոշեցի, որ ինչու ոչ, եթե ոչ Ծաղկաշատում հիմնել հացի արտադրամաս և գյուղացիները, նաև կողքի համայնքի բնակիչներին ապահովել թարմ պրոդուկտով, որ ավելի հեշտ կլինի մարդկանց համար։ Հիմնադրամի և ծրագրերի հեղինակների միջև կնքվել են նաև նվիրաբերության և փոխհարության պայմանագրեր։ Համաձայն նույն պայմանագրի կետերի, հիմնադրամը վերահսկելու է, որ տրամադրված միջոցներն օգտագործվեն նպատակային և սահմանված ժամկետներում։ Երամսյակը 1 ամսվա կտրվածքով մենք կապվելու ենք մեր շահառուների հետ ու գնանք արդեն վերահսկողության։ Իմ բաժնի աշխատողները կգնան և կլուսանկարեն և վիդեո տեսահոլովակով կպատրաստեն։ Մենք էլ դրանով կհասկանանք արդյոք նպատակին հաստատված գումարը նպատակին ծախսում, թե չէ։ Բարձր տեխնոլոգիաների և ռազմավարական պլանավորման կենտրոն հիմնադրամի կողմից գումարը որպես նվիրաբերություն տրամադրվում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ծրագրերին և շահույթ չհետապնդող ծրագրերին, իսկ ֆիզիկական և իրավաբանական անձանց կողմից ներկայացված գործարար ծրագրերի իրագործման նպատակով գումարը տրվում է որպես 100% փոխարություն, որը վերադարձվելուց հետո կուղղվի նմանատիպ այլ ծրագրերի իրականացմանը։ Առաջիկայում տրվելու է նոր ծրագրերի ընդունման երկրորդ փուլի մեկնարկը։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օրլրատվական։